Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է պետական եկամուտների կոմիտեի զարգացման եւ վարչարարության բարելավման ռազմավարության գործողությունների ծրագրի կատարման ընթացքը։ Զեկուցվել են ՊԵԿ գործունեության հիմնական արդյունքային ցուցանիշները, հանրային կարևորության ծրագրերը եւ առաջկա անելիքները։ Նշվել է, որ ռազմավարության շրջանակներում նախատեսվել է 70 միջոցառում։ Մշակվել է վերջնականացման փուլում են գտնվում հարկային եւ մաքսային վարչարարության բարեփոխումների առանձին ռազմավարությունների նախագծերը։ Վարչապետը կարևորել է անկանխիկ վաճառքի ժամանակ էլեկտրոնային ՀԴՄ կտրոնի գեներացման հետ կապված համակարգված աշխատանքների, հարկվճարողների աշխատանքի պարզեցման, արդյունավետության բարձրացման ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումների իրականացումը։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է ապրանքների դրոշմավորման համակարգի հետ կապված խնդիրների լուծման ուղղությամբ իրականացնել հետևողական քայլեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոդված է հրապարակել Armenpress լրատվական գործակալությունում իր հոդվածում Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է կոմունիկացիաների խնդրին։ Մանրամասները տեսանյութում։ Ըստ վարչապետի Ադրբեջանի կողմից ամենահաճախ շարքվողը կամ էսկալացվողը տարածաշրջանային կոմունիկացիաների հարցն է։ Ադրբեջանը ասում է, թե Հայաստանը չի կատարում իր պարտավորությունները, հղումանելով այն ակնհայտ փաստի վրա, որ հաղորդակցության ուղիները Հայաստանի եւ Ադրբեջանի միշտ փակ են։ Նիկոլ Փաշինյանը ընդգծում է, որ Հայաստանը միակողմանի ոչ մի պարտավորություն չունի։ Երկու կողմերն են պարտավորվել միմյանց համար բացել բոլոր տրանսպորտային եւ տնտեսական հաղորդակցությունները։ Այսօր Ադրբեջանի ոչ մի տրանսպորտային կամ տնտեսական կոմունիկացիա բաց չէ Հայաստանի կամ Հայաստանով անցնողների համար։ Ոչ ճանապարհ, ոչ երկաթուղի, ոչ խողովակաշար, ոչ էլեկտրահաղորդակցության գիծ, ոչ մալուխ։ Իսկ Հայաստանի բոլոր ճանապարհները բաց են Ադրբեջանի համար։ Դեռ 2022 թվականին կառավարությունը շրջանառության մեջ է դրել Հայաստան-Ադրբեջան սահմանին սահմանային 3 կետ բացելու մասին որոշման նախագիծը, որն Ադրբեջանի բեռնատար եւ մարդատար ավտոմեքենաներին Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելու եւ ասենք դեպի Նախիջևան եւ Թուրքիա երթևեկելու հնարավորություն տալու մասին է։ Այդ որոշումները չեն ընդունվել միայն Ադրբեջանի մերժողական դիրքորոշման պատճառով եւ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից կարող են ընդունվել 1-2 շաբաթվա ընթացքում։ Իհարկե դեպի Նախիջևան մուտքի ենթակառուցվածքներ չկան եւ պետք է կառուցվեն, բայց դա նույնպես կարելի է բավականին արագ անել։ Հենց հիմա նկատում է վարչապետը զուտ ֆիզիկական ենթակառուցվածքների պատրաստության առումով, օրինակ բեռնատարները կարող են Լաչին Կորնիձոր հատվածով Կորնիձոր անցակետով մուտք գործել Հայաստանի Հանրապետության տարածք, մեր ճանապարհներով երթևեկել մինչև Հայաստան-Թուրքիա սահման եւ Մարգարա անցակետով մուտք գործել Թուրքիա։ Նույն է հակառակ ուղղությամբ։ Նման տարանցիկ բեռնափոխադրման համար անհրաժեշտ ֆիզիկական ենթակառուցվածքը հիմա էլ պատրաստ է, մնում է դե յուրե որոշում կայացնել։ Մենք պատրաստ ենք նման որոշում կայացնել, եթե Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից կա հետաքրքրվածություն։ Մենք կապահով ենք բեռնափոխադրումների անվտանգությունը, բայց եթե ադրբեջանցի վարորդների եւ բեռնատարների համար կա հոգեբանական բարդություն, այդ բեռնափոխադրումը կարող են կազմակերպել թուրքական բեռնատարները, որոնք մշտապես երթևեկել են եւ այսօր էլ ակտիվ երթևեկում են Հայաստանի ճանապարհներով։ Դա կարող են անել նաեւ այլ երկրների բեռնատարներ, բայց եւս մեկ անգամ ուզում եմ պաշտոնապես արձանագրել, որ Հայաստանը երբեք գրավոր կամ բանավոր որևէ պարտավորություն չի ստանձնել, չի համաձայնվել, նույնիսկ չի ակնարկել, որ սեփական տարածքում անվտանգության ապահովումը, այդ թվում միջազգային կամ ադրբեջանական ուղևորափոխադրումների կամ բեռնափոխադրումների պետք է կամ կարող է արտապատվիրակել այլ երկրի։ Նման բան չի եղել, չկա պարզապես։ Ընդհակառակը Հայաստանը պարտավորվել է երաշխավորել անցման անվտանգությունը, ինչը եւ պատրաստ ենք անել։ Վարչապետը նորից ընդգծում է, որ Հայաստանը երբեք գրավոր կամ բանավոր որևէ պարտավորություն չի ստանձնել, չի համաձայնել, նույնիսկ չի ակնարկել, որ կարող է համաձայնվել իր ինքնիշխանության, իրավազորության կամ տարածքային ամբողջականության որևէ սահմանափակման, ներառյալ Արևմտյան Ադրբեջանից Հայաստանի տարածքով Նախիջևանի ինքնավար հանրապետություն հաղորդակցության հարցում, Արևմտյան Ադրբեջանից Հայաստանի Հանրապետության տարածքով Նախիջևանի ինքնավար հանրապետություն հաղորդակցությունը տարածաշրջանի հաղորդուղիների թեմայի մեջ ենթաթեմա է եւ այստեղ էլ Հայաստանը երբեք խոչընդոտ չի հարուցել։ Ավելին Նիկոլ Փաշինյանի կարծիքով այս հարցում էլ մաքսիմալ կրեատիվ ու ճկուն է եղել Հայաստանը եւ շարունակում է լինել։ 2022 թվականին հասցեագրելով
Ադրբեջանի մտահոգությունները առաջարկվել է փոխադարձության սկզբունքով միջազգային մասնագիտացված կազմակերպության արտապատվիրակել սահմանի անցման ժամանակ քաղաքացիների անձնագրային և բեռների մաքսային ու այլ հսկողության ֆրոնտ գործառույթը։ Ադրբեջանը չի համաձայնել։ Հիմա հաշվի առնելով Ադրբեջանի պնդումը, թե երկարատև հակամարտության պատճառով ադրբեջանի քաղաքացիները կխուսափեն Հայաստանի Հանրապետության սահմանային և մաքսային հսկողությունն անցնել, առաջարկել ենք այս փուլում Զանգելան, Մեղրի, Օրդուբադ և հակառակ ուղղությամբ, Երասխ, Օրդուբադ, Մեղրի և հակառակ ուղղությամբ հաղորդակցության բացումը սկսել երկաթուղային բեռնափոխադրումներից։ Ընդ որում գրավոր առաջարկել ենք տարբերակ, որ չի նսեմացնում կողմերից ոչ մեկի ինքնիշխանությունը, իրավազորությունը և տարածքային ամբողջականությունը։ Եթե Բաքվի մտահոգությունը Նախիջևանի հետ և հակառակ ուղղությամբ հուսալի բեռնափոխադրումներ ապահովելն է, այդ հարցը լուծված է։ Մնում է Ադրբեջանը ասի այո։ Որոշ ժամանակ էլ կտևի Հայաստանի Հանրապետության տարածքում Նռնաձոր Կարճևան երկաթուղու կառուցումը։ Երասխ Նախիջևանի հետ սահմանի հատվածում նույնպես երկաթուղու մի կարճ կտոր պետք է կառուցվի, բայց սա Հայաստան-Հայաստան և Ադրբեջան-Թուրքիա երկաթուղային կապի համար է անհրաժեշտ, եւ այս աշխատանքն էլ կարելի է արագ անել։ Ապա վարչապետը նշում է, որ նույն սկզբունքով հայկական կողմը պատրաստ է Ադրբեջանից դեպի Նախիջևան խողովակաշարերի էլեկտրահաղորդման գծերի մալուխների տարանցում տրամադրել։ Անհասկանալի է, թե ինչու են այս առաջարկները մերժվում Ադրբեջանի կողմից։ Նիկոլ Փաշինյանը հույս է հայտնում, որ դա էսկալացիա կեղծ առիթ կառուցելու համար չէ։ Ադրբեջանը նաև հայտարարում է, որ եթե Հայաստանը դեպի Նախիջևան ճանապարհ չտրամադրի, իրենք արևմտյան Ադրբեջան-Նախիջևան կապը կապահովեն Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով։ Վարչապետը հիշեցնում է, որ Հայաստանը դեմ չէ, դա Իրանի և Ադրբեջանի որոշման հարցն է։ Բայց հստակ լինելու համար արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է այն նույն իրավական պայմաններով արևմտյան Ադրբեջանից դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն անցում տրամադրել, ինչ պայմաններով Իրանն է առաջարկում։ Ադրբեջանը սրանին պատասխան ասում է, թե անցումը անխոչնդոտ պետք է լինի, այսինքն Իրանով անցումը խոչընդոտված է, չէ՞ որ մենք ասում ենք նույն իրավական պայմաններով պատրաստ ենք տրամադրել նույն անցումը։ Փոխադարձության սկզբունքով պատրաստ ենք անցման ընթացակարգերի որոշ պարզեցումներ և ինքնաշխատ մեխանիզմների ներդրում իրականացնել։ Ինչու է ուրեմն Ադրբեջանը մերժում մեր այս կառուցողական առաջարկները։ Հոդվածը Նիկոլ Փաշինյանը եզրափակում է ընդգծելով, որ իր համոզմունքը հստակ է։ Տարածաշրջանային բոլոր տնտեսական և տրանսպորտային կոմունիկացիաների բացումը, ներառյալ նաև արևմտյան Ադրբեջանից Հայաստանի Հանրապետության տարածքով դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն և հակառակ ուղղությամբ, Հայաստանի Հանրապետության Մեղրից Երասխ Ադրբեջանի Նախիջևանի ինքնավար հանրապետության տարածքով և հակառակ ուղղությամբ, ամբողջությամբ նախապատրաստված է, և դրա իրագործման համար անհրաժեշտ է միայն Ադրբեջանի համաձայնությունը։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Ադրբեջանը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցը պատանդ է վերցրել և փորձում է ազդեցություն գործել։ Այսօր խորհրդարանում լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ ասել է Ազգային ժողովի նախագահը։ Ալեն Սիմոնյանը անդրադարձել է նաև էսկալացիայի վտանգին և Բաքվում հայ գերիների դեմ ընթացող շինծու դատավարությանը։ Էսկալացիայի պատճառներ ստեղծելու հետ կապված մենք միշտ պետք է ամեն ինչ անենք, որ նման առիթ եւ պատճառ չլինի։ Հայաստանի Հանրապետությունը բազմիցս ասել ենք, որևիցե տարածքային պահանջ չունի եւ իր հանձն առած պարտավորությունների եւ համաձայնագրերի շատ ուժեղ հետևում է եւ հետեւողական շարունակելու աշխատանքները բոլոր խնդրահարույց հարցերը լուծելու ուղղությամբ եւ էսկալացիայի վտանգ կա, բայց էսկալացիայի առիթ եւ պատճառ կարծում եմ չկա եւ պետք է չլինի։ Մենք 4 տարվա ընթացքում 150-ից ավել գերի հետ ենք բերել, հիմա մնացել է հաստատված 23 հոգի, որոնցից 11-ը, 12-ը, եթե չեմ սխալվում, դա Ղարաբաղի նախկին ղեկավարն է։ Ձեզ մեղադրում են, որ տեսանելի քայլեր չեն արվում։ Եթե տեսանելի քայլեր անենք, գերիները կարող է երբևիցե չվերադառնան։ Բայց որ մեղադրում են, ասում եմ, այդ 150 հոգուց 152, եթե չեմ սխալվում, ոնց դարավ 23։ Հələ ես ուրիշ բան ասեմ, այդ 23-ն էլ որ ասում ենք, այդ 11, 12 թե 13-ը նաև այն մարդկանց հաշվի առնելով, որոնք որ անցման կետում Ղարաբաղը լքելուց բռնեցին 44 օրյա պատերազմից հետո այնտեղ մնացել էր մոտավորապես 10-11 հոգի, 152 հաստատված գերից։ Բա սա
ինչի հրապարակային մեր ընդդիմախոսները որպես դրական բան չեն ասում։ Պարոն Սիմոնյան, բայց ավելի լայն Երկուստեք պարտավորություն կար ստանձնած հումանիտար հարցերը լուծելու։ Հա, ինչ անենք։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով այնց պարտավորություններ կար ստանձնած, որոնցից որևիցե մեկը տեղի չունեցավ, բայց գերիների մասը մենք ինչ որ ձևով, ինչ որ տրամաբանությամբ լուծեցինք։ Ասեմ ավելին, հիմա որևիցե հանդիպում, որևիցե քննարկում, որևիցե միջազգային խոսակցություն, անկախ դրանից դա վերաբերվում է, չգիտեմ, բնապահպանությանը, արևի էներգիային, թե որևիցե լուրջ բանի, չկա, որ մեր ներկայացուցիչները, այդ թվում նաև ես, գերիների հարցը չենք բարձրացնում եւ այդ հարցով չենք զբաղվում։ Նույնիսկ իմ եւ իմ գործընկերոջ հանդիպումների ժամանակ Ադրբեջանի Միլի Մեջլիսի ղեկավարի հետ այդ հարցը եղել է սեղանին եւ այդ հարցը եղել է առաջնային եւ ես մտավախություն ունեմ, որ հանդիպումները չշարունակելու պատճառներից, եթե ոչ հիմնականը, ապա մեկը եղել է այն, որ ես շատ եմ պնդել եւ դա շարունակություն չկարողանալու պատճառով բան ա եղել, ասեմ ավելին, այդ բաները շարունակվելու են եւ այսօր ես գերիներից մեկի հարազատներից մեկի հետ նաեւ հանդիպում ունեմ, որը որ կարելի ասել արդեն պարբերական բնույթ է կրում։ Նենց որ խնդրում եմ ձեզ, եթե դուք ուզում եք, որ գերիները վերադառնան, ես վստահ եմ, որ դուք բոլորդ ուզում եք, եկեք այդ թեմային շատ ձեռք չտալ, որովհետև փորձը, որ մի վստահեք մեզ, բայց փորձը ցույց է տալիս, որ այդ գործընթացը շարունակվում է։ Մենք շահագրգիռ ենք, որևիցե մեկի մոտ կասկած թող չլինի, որ որևիցե մի ռազմագերի, որևիցե մի մարդ, որը որ հիմա Բաքվի դատարանում այդ, չգիտեմ, այդ ձևական դատավարության ընթացքում ենթարկվում է դատավարության ամբաստանյալի հանդիսանում, մեր համար համարվում է անցանկալի անձ եւ մենք չենք զբաղվում, մեր հայրենակիցներն են եւ իրենց վերադարձման հետ կապված բոլոր քայլերը արվել են եւ արվելու են։ Ուղղակի հիմա այդ դատավարության, այսպես ասած, աղմուկը բարձր է եւ բոլորը շուտապույտ որոշումներ եւ լուծումներ են ուզում, որը որ այս փուլում հաշվի առնելով ովքեր են դատավարությունը իրականացնում եւ ինչ նպատակներ հեռահար ունեն, ես կարծում եմ, որ այս փուլում շատ դժվար է լինելու։ Հարավային Կովկասում տեղի ունեցող իրադարձություններին անդրադարձել են ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատար եւ Թուրքիայի նախագահը։ Առաջինը կոչ է արել անհապաղ ազատ արձակել Ադրբեջանում պահվող հայ գերիներին, երկրորդը խոսել է տարածաշրջանում կայունության հասնելու ուղղությամբ ջանքերի ակտիվացման մասին։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատար Վոլկեր Տյուկը մարդու իրավունքների խորհրդի 58-րդ նիստում կոչ արել անհապաղ ազատ արձակել Ադրբեջանում պահվող հայ գերիներին։ Ես ուշադրությամբ հետևում եմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև շարունակվող խաղաղ բանակցություններին, հույս ունենալով, որ դրանք կհանգեցնեն ճշմարտության հաստատման, ապաքինման եւ հաշտեցման գործընթացի։ Մենք պատրաստ ենք աջակցել։ Բոլոր նրանք, ովքեր կամայականորեն ձերբակալվել են Ադրբեջանում, այդ թվում էթնիկ հայերը, պետք է անհապաղ ազատ արձակվեն եւ արդար դատաքննության իրավունքը պետք է լիովին պահպանվի։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը ողջունել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների բարձր հանձնակատարի հայտարարությունը Ադրբեջանում կամայականորեն պահվող բոլոր անձանց ներառյալ էթնիկ հայերին անհապաղ ազատ արձակելու պահանջի վերաբերյալ։ Մարդու իրավունքների պաշտպանն ընդգծել է, որ ոլորտում մանդատ ունեցող բոլոր դերակատարները, այդ թվում միջազգային, պետք է շուտապույտ եւ պատշաճ քայլեր ձեռնարկեն խնդրի լուծման ուղղությամբ։ Պաշտպանն իր մանդատի ներքո շարունակում է հասցեագրել այս բոլոր խնդիրները մարդու իրավունքների պաշտպանության մանդատ ունեցող դերակատարներին։ Թուրքիան ակտիվացրել է ջանքերը Հարավային Կովկասում բարգավաճման եւ կայունության հասնելու համար։ Այս մասին հայտարարել է նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը Անկարայում հավատարմագրված դեսպանների հետ հանդիպմանը։ Հաշվի առնելով, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացն առաջ է ընթանում, մենք անհամբեր սպասում ենք համաձայնության հասնելուն, որը թույլ կտա տևական խաղաղություն հաստատել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Էրդողանը նաև հայտարարել է, որ Թուրքիան որպես Եվրոպայի անբաժանելի մաս Եվրամիության անդամակցությունը համարում է ռազմավարական առաջնահերթություն։ Անդրադառնալով ռուս-ուկրաինական հակամարտությանը, Թուրքիայի ղեկավարը նշել է, որ Անկարան աջակցում է Ուկրաինայի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը եւ համոզված է, որ կարգավորումն անհնար է առանց Մոսկվայի եւ Կիևի ներգրավման։ Այս համատեքստում Թուրքիայի նախագահը պատրաստակամություն է հայտնել հյուրընկալել բանակցությունները։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։
Ռուսաստանի մայրաքաղաքում շուտով կտեղադրվի Հեյդար Ալիևի հուշարձանը։ Որոշումը այդ մասին կայացրել են Մոսկվայի քաղաքային իշխանությունները։ Շարունակենք թեման Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, հետաքրքիր է նախ որտեղ է տեղադրվելու եւ առասարակ ինչ է սա նշանակում։ Արձանը նախատեսվում է տեղադրել Ադրբեջանի դեսպանության առջևի Բուրակում, դա քաղաքի ամենակենտրոնում է, Տվերսկայա փողոցից ընդամենը հաշված քայլերի հեռավորության վրա, եւ 3 տեղի ունեցավ այդ հիմքի գծման պաշտոնական հանդիսավոր արարողությունը, որին ներկա էր անձամբ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սաբյանինը ու Ռուսաստանի փոխվարչապետ Վիտալի Սավելիևը։ Եվ ամենահետաքրքիրն այն է, որ ոչ մի տեղեկություն այն մասին, որ այդպիսի որոշում է կայացվել, ռուսական մամուլում չի եղել։ Սովորաբար նախ պետք է քաղաքային խորհուրդը վավերացնի այդ որոշումը, իսկ դրան սովորաբար տևում են եթե ոչ տարիներ, ապա առնվազն ամիսներ տևացող քննարկումները տարբեր ատյաններում, հանձնաժողովներում եւ այլն։ Այս դեպքում ոչ մի քննարկում չի եղել եւ անգամ չի եղել տեղեկություն այն մասին, որ որոշում է կայացվել հուշարձանը տեղադրելու մասին։ Փաստի առաջ կանգնեցնում են, երբ արդեն հիմքն է դրվում։ Եվ այդ ամենը եւս վկայում է այն մասին, որ այդ որոշումը իրականում եղել է քաղաքական եւ այն կայացվել է ոչ թե Մոսսովետում, Մոսկովյան քաղաքային խորհրդում, այլ Կրեմլում։ Մի հատկանշական հանգամանք, բանն այն է, որ Հեյդար Ալիևի հուշարձանը Մոսկվայում պատրաստվում էին տեղադրել դեռևս 2005 թվականին։ Այն ժամանակ քանդակագործներ Սերգեյ Շերբակովը ու Նացիկ Ալիևը ավարտել էին աշխատանքը, զուլվել էր հուշարձանը եւ ամեն ինչ պատրաստ էր այն տեղադրելու համար եւ նախատեսվում էր, որ պետք է տեղադրվեր Մոսկվայի կենտրոնում Բաքու կինոթատրոնի շենքի առջև։ Այն ժամանակ զանգվածային բողոքի ցույցեր կազմակերպվեցին, մարդիկ հարևանությամբ ապրող եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները բողոքեցին դրա դեմ, երբ Մոսկվայի քաղաքապետարանը վերանայեց այդ որոշումը։ Պատճառներից մեկը այն էր, որ KGB-ի գեներալ Ալիևը ժամանակին մեղավոր էր հարյուրավոր այլախոհներին բանտ ուղարկելու համար։ Ինչևէ, այժմ անսպասելիորեն վերադառնում են այդ թեմային եւ առանց որոշման հրապարակման փաստի առաջ են կանգնեցնում, ինչպես ասացի, եւ հատկանշական է, թե ինչ մթնոլորտում է, ինչ պայմաններում է դա տեղի ունենում։ Նույն ժամանակ Ադրբեջանում տեղի է ունենում զանգվածային հակառուսական արշավ, փակվում է Սպուտնիկ գործակալությունը, Ռոսսотрудничество հաստատությունը, Ռուսկի դոմ այդ կազմակերպությունը։ Մի քանի Ռուսաստանի քաղաքացիներ մեղադրվում են Ռուսաստանի օգտին լրտեսության մեջ եւ դատապարտվում են։ Այդ կործանված ինքնաթիռի պատմությունը Ալիևը օգտագործում է Ռուսաստանի իշխանություններին անհիմն մեղադրանքներ հնչեցնելով։ Եվ այդ ամենից հետո Ռուսաստանի իշխանությունները որոշում են Հեյդար Ալիևին հուշարձան տեղադրել։ Միգուցե Ալիևը արհեստականորեն էր այդ արճակատումը, լարվածությունը ավելացնում, որպեսզի Ռուսաստանից կարողանա ակնկալել որոշակի բենեֆիտներ եւ Մոսկվայում էլ որոշել են ավելի լավ ահա այսպիսի սիմվոլիկ բենեֆիտ լինի, քան իրական, չգիտեմ, փողով, զենքով կամ քաղաքական ինչ-որ այլ ձևերով։ Արտյոմ, հետաքրքիր է Ալիևի բոլոր արձաններն են քաղաքական որոշման արդյունք։ Գիտեմ, որ շատ արձաններ կան աշխարհում։ Այո, Ռուսաստանի շատ քաղաքներում ես փորձեցի այդ պատրաստելու ընթացքում գտնել Աստրախանում, Ուլիանովսկում, Գրոզնիում, Դերբենտում, Սևերոբայկալսկում, Կագալիմում կան Հեյդար Ալիևի արձաններ։ Վոլգագրադում որոշումը կայացվել էր, սակայն բողոքի արշավների հետևանքով որոշեցին վերանայել որոշումը։ Մախաչկալայում արձանը արդեն ձուլված էր, նույնպես մարդիկ դեմ եղան, ակցիաներ եղան եւ նույնպես չհամարձակվեցին արձաններ դնել։ Աշխարհի 20 երկրներում Հեյդար Ալիևի հուշարձաններ կան։ Ամենաշատը իհարկե Թուրքիայում եւ Վրաստանում։ Կան նաև Բուխարեստում, Բելգրադում, Քիշնևում, Աստանայում, Քահիրեում եւ մի շարք քաղաքներում այն ժամանակ առժամանակ պղծվում է։ Օրինակ Բելգրադում էր այդպես եղել։ Մեխիկոյում արձանը ապամոնտաժվեց այն բանից հետո, երբ զանգվածային բողոքի ցույցեր եղան։ Նույնը
եղավ կանադական Նիագարա on the Lake քաղաքում, նույնպես արձանը կիսանդրին դրվել էր, մարդիկ դեմ եղան, քաղաքային իշխանությունները հաշվի առան եւ հանեցին։ Կիևում կարծես արդեն որոշում կար արձանը տեղադրելու, բայց մարդիկ հաշվի առան քաղաքացիների դժգոհությունը եւ վերանայեցին որոշումը։ Նման բան եղավ նաեւ Օդեսայում, իսկ Քահիրեի քաղաքապետը արդեն մի քանի անգամ խոստանում է, որ կապամոնտաժի Ալիևի արձանը, բայց առայժմ համենայն դեպս չի ապամոնտաժել։ Կարծում եմ Ադրբեջանում Ալիևի արձանները դժվար է հաշվել։ Ես չեմ կարողանա, իհարկե, հարյուրավոր կարծում եմ բոլոր շրջկենտրոններում պարտադիր կա, Բաքվի կենտրոնում 5 հարգանի շենքի բարձրության մեջ հուշարձան կա, որը նույնպես ի դեպ ժամանակին պղծվել է 2016 թվականին Հեյդար Ալիևի ծննդյան օրը մի խումբ ընդդիմադիր երիտասարդներ արձանի վրա ներկով գրել էին շնորհավոր ստրուկների տոնը եւ այդ պատճառով նրանց դատապարտել էին 10 տարվա ազատազրկման Ոչ միայն արձաններով է դրսևորվում այդ անձի պաշտամունքը Ադրբեջանում։ Ադրբեջանը աշխարհի միակ երկիրն է, ուր հանգուցյալ առաջնորդի հետ կապված 3 ազգային տոն կա։ Մայիսի 10-ը նրա ծննդյան օրը, հուլիսի 14-ը նրա իշխանության գալու օրը եւ հունիսի 15-ը նրա իշխանության վերադառնալու օրը, որը Ադրբեջանում պաշտոնապես հռչակված է, մեջբերում եմ Ադրբեջանի ժողովրդի ազգային փրկության օր, աշխատանքային օր չի իհարկե։ Ալիևի անունով օդանավակայաններ կան, գազատար է կառուցվել, գլխավոր մարզադաշտը, համերգային սրահը, ազգային անվտանգության ակադեմիան, բարձրագույն լեռը Ադրբեջանի նրա անունն է կրում, գլխավոր պետական մրցանակը եւ այլն։ Պատմության ինստիտուտին կից գործում է Հեյդար Ալիևի պատմական ժառանգությունը ուսումնասիրող ամբիոն։ Մի քանի տասնյակ գիտնականներ դոկտորական եւ տեխնացուական թեզեր են պաշտպանել։ Նոր գիտություն կա, Հեյդարագիտություն, Ալիևագիտություն։ Ես լուրջ եմ ասում, դա կատակ չի։ Եվ հոգևոր առաջնորդ Ալլահ Խաշուքյուր Փաշազադեն հանձնարարել է, որ Ադրբեջանի բոլոր մզկիթներում բացվի Հեյդար Ալիևի սենյակ։ Իսկ ինքը Փաշազադեն ժամանակին համեմատել է Հեյդար Ալիևին Աստծո հետ, հայտարարելով, թե նա ով Հեյդար Ալիևի դեմ է, Աստծո դեմ է։ Ժամանակին Ադրբեջանում իշխող Յենի Ադրբեջան կուսակցության փոխնախագահ Սիավլուշ Նովրուզովը առաջարկել էր Ադրբեջանում նոր քաղաք հիմնել, անվանել այն Հեյդարաբադ եւ մայրաքաղաքը Բաքվից տեղափոխել Հեյդարաբադ։ Ավելի հեռու է գնացել Բաքվի քաղաքապետ Հաջի Բալա Աբա Տալիբովը, ով 2014 թվականին առաջարկել էր Ադրբեջանը վերանվանել Հեյդարիստան։ Շնորհակալություն Արտյոմ։ Մարտի 30-ին տեղի են ունենալու Գյումրի քաղաքի ավականու արտահերթ ընտրություններ, այդ առիթով հայտարարություն է տարածել հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը, հորդորելով լրատվամիջոցներին նպաստել քաղաքացիական համերաշխությանը։ Պաշտոնական քարոզարշավը դեռ չմեկնարկած նախընտրական պայքարն այդ թվում լրատվամիջոցներում արդեն ընթանում է։ Ցավով պետք է արձանագրենք, որ հաճախ հայկական մեդիայի քարոզչական բովանդակության առաջնություններից է ոչ թե ծրագրերին, գաղափարներին, տեսլականին ազատ մրցակցային հարթակ տրամադրելը, այլ ատելության խոսքը, մրցակցին ոչնչացնելու մոլուցքը, արհամարանքը հակառակորդի նկատմամբ։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը դիմում է Գյումրի համայնքի ավականու արտահերթ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերին, ընտրական ցուցակներում ընդգրկված տեխնացուներին, նախընտրական շտաբերի աշխատակիցներին, ընտրական հանձնաժողովների անդամներին, դիտորդներին, հորդորելով օպերատիվ ու ամբողջական ծավալով ապահովել տեղեկատվություն ստանալու իրավունքը, հարգանքով վերաբերվել լրագրողների ու լրատվամիջոցների գործունեությանը, հարգել խոսքի ազատության հիմնարար սկզբունքները։ Միաժամանակ կարգավորող մարմինը կոչ է անում բոլոր տեսալսողական մեդիա ծառայություններ մատուցող ընկերություններին նախընտրական այս ժամանակահատվածում չառաջնորդվել սեփական համակրանքներով ու հակակրանքներով, ապահովել բազմակարծություն, օրենսդրությամբ սահմանված կարգով պատասխանի ու հերքման հնարավորություն, պահպանել ընդունված մասնագիտական էթիկայի սկզբունքները։ Հանձնաժողովը կարևորելով ընտրողների իրավունքները տեղյակ լինելու ընտրություններին մասնակցող կուսակցությունների եւ կուսակցությունների դաշինքների ծրագրերին, հետևելու է, որ իր կարգավորման
Սահման ներքո գործող լրատվամիջոցները նախընտրական քարոզչության ժամանակահատվածում անշեղորեն գործեն Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք, Սահմանադրական օրենքին եւ տեսալսողական մեդիայի մասին օրենքին համապատասխան։ Ինչպես նաեւ առաջնորդվեն հանձնաժողովի կողմից 21/02/2025 թվականի համար 12 ավորոշմամբ հաստատված Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի հավաքանու 2025 թվականի մարտի 30-ին կայանալիք արտահերթ ընտրությունների նախընտրական քարոզչության ժամանակահատվածում տեսալսողական մեդիա ծառայություն մատուցողների կողմից ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքների համար հավասար պայմանների ապահովման գնահատման մեթոդաբանության դրույթներով։ Եվս մեկ անգամ հորդորում ենք մեր երկրի համար այս պատասխանատու ժամանակահատվածում նպաստել քաղաքացիական համերաշխությանը, չօգտագործել քարոզարշավը հասարակության տարբեր հատվածների միջև նոր բաժանարար գծեր ստեղծելու համար։ Հորիզոնի այս թողարկումը ավարտվեց, կարճ դադարից հետո եթերը կշարունակի հեռանկարը։ Հեռանկարը այսօր հյուրընկալել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանին։ Մենք կզրուցենք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ Բաքվում շարունակվող կեղծ դատավարության եւ ընդհանրապես Ադրբեջանում պահվող հայ գերիների խնդրից։ Բարև ձեզ Տիկին Ալավերդյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Երեք բողոքի ակցիա էր կազմակերպվել, որին մասնակցում եք նաեւ դուք, նաեւ Խոսքով հանդես եկաք, ես ուզում եմ ձեր կարծիքը ասեք երեկվա միջոցառման մասին։ Ինչ դա մեզ տվեց, ինչ արձագանքներ եղան եւ ում էր այդ ամենը ուղղված առհասարակ։ Նախ վերջից անդրադառնամ, որ այդ դատավարությունը կեղծ է, բայց նպատակները շատ լուրջ են։ Եվ թույլ տվեք ասեմ, որ այդտեղ ոչ միայն դատվում են զուտ, ահա այդ անձինք, խոսքը չի գնում միայն 8 հոգու մասին, այլ բոլոր 23-ի, որոնցից մի 2-3 արդեն դատավճիռ ունեն, այլ ընդհանրապես բոլորին է դեպարվի։ Ինչ է նշանակում։ Դա դատվում է ոչ թե կոնկրետ ֆիզիկական անձինք, այլ դատվում է միջազգային իրավունքը։ Միջազգային իրավունքը իր ամենահիմնարար սկզբունքներով եւ նորմերով եւ Ադրբեջանը վերին աստիճանի լուրջ է դրան վերաբերվում ու ես կցանկանայի որ մենք իրոք բնութագրելով որպես կեղծ, որպես շինծու եւ այլն բոլոր դեպքերում ավելի լուրջ վերաբերվենք այդ գործողություններին։ Հիմա ինչ վերաբերում է երեկվա այդ միջոցառման, տեսեք միջազգային Կարմիր խաչին ես էլի պետք է ասեմ, ես շնորհակալ եմ եւ այդպիսի նմանալու է միջև կյանքիս վերջ, որովհետև 90-ականներին նրանք ապացուցեցին իրենց եզակիությունը եւ արդյունավետությունը իրենց գործունեության եւ այդ արդյունավետությունը բացատրվում է մի շատ հասարակության կողմից շատ հակասական ընդունվող այդ կոնֆիդենցիալության Այսինքն ինչ անում է Կարմիր խաչը, նա դրա մասին չի հրապարում, չի խոսում, մանավանդ չի դատապարտում, չի դիվում ինչ-որ ուրիշ տեղերի։ Ես հիշեցնեմ, որ դա ընդամենը միջազգային վերին աստիճանի հեղինակավոր, բայց հասարակական կազմակերպության եւ միջպետական կազմակերպությունների այդ արանքում եզակի կազմակերպություն է։ Եվ երեկվա այդ մեր ակցիան ոչ այնքան կոչված էր, ասենք, դատապարտել եւ թե ինչի չեք անում, այլ ես կրկնեմ իմ ասածս, մենք որպես իրատես պահանջում ենք այն ինչ որ այսօր թվում է անհնարին։ Ինչու՞, որովհետեւ եւ այնինչ տեղի է ունենում Բաքվում, աննախադեպ է։ Եվ այս առումով մենք կոչ արեցինք միջազգային Կարմիր խաչի հայաստանյան պատվիրակությանը, որ բացի այն գործողություններից եւ գործիքակազմից, որ իրենք օգտագործում են, եւ շնորհիվ միայն այդ կազմակերպության ենք մենք ստանում ինչ-որ տեղեկություններ մեր բոլոր Ադրբեջանում անօրինական պահվող անազատության մեջ մարդկանց մասին, պետք է անեն եւս մի բան, որը կարող է մինչ այսօր
չեն արել։ Դուք նաև ասում եք պետք է ավելի հասցեական պահանջով հանդես գալ, ինչ նկատի ունեք։ Այո, Ինչն է տեսեք, մենք հենց հնդածս, քանի որ այդպես չի, որ մենակ 3 ու մենակ Կարմիր խաչի, դուք գիտեք, որ մի ամբողջ թիմ աշխատում է եւ ես շնորհակալ եմ Ռուբեն Վարդանյանի թիմին, որովհետեւ նրանք ոչ միայն բարձրաձայնում են զուտ Ռուբեն Վարդանյանի գործը, ես ծանոթանում եմ իրենց նյութերի հետ, այլ ընդհանրապես, պարզապես Ռուբեն Վարդանյանի դեպքը, գիտեք, խայտարակություն է անգամ այդպիսի պետության համար, ինչպիսին է Ադրբեջանը։ Դե հայտնի միջազգայինորեն եւ աշխարհում հայտնի, այսպես ասած, բարերար Ավրորա այդ նախաձեռնության եւ հիմնադրամի համահիմնադիրը եւ հանկարծակի իրեն մեղադրում են այնպիսի բաների վրա, մեջ, որը հնարավոր չի ուղղակի ինքը դա լինի։ Եվ այս առումով իհարկե Ռուբեն Վարդանյանի թիմը աշխատում է եւ դա լավ է աշխատում։ Ու մենք երեք արդեն ստացանք արձագանքը այն ամբողջ գործողությունների եւ այդ ճնշումների, որոնք տեղի են ունեցել վերջի մի քանի ամիսների պես ժամանակ։ Որն է արձագանքը։ Ուրեմն ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը հանդես է եկել բավականին պարզ եւ բնութագրելով այն ինչը տեղի ունենում Ադրբեջանում եւ հստակ պահանջում անհապաղ ազատել ոչ թե մեկին, երկուսին, 8-ին, այլ բոլորին, որովհետեւ այն ինչ որ տեղի է ունենում դա ոչ միայն միջազգային իրավունքի եւ մասնավորապես միջազգային մարդասիրական իրավունքի ոտնահարում է, դա հակադրվում են։ Իրենք հակադրվում են։ Գիտեք, այսօր ես ստացա լուր, կարծում եմ, որ դա հաստատ է, որ Ադրբեջանը իշարս այլ կազմակերպությունների, որ փակում է եւ դուրս է մղում, ինչ-որ մտադրություն ունի եւ միջազգային Կարմիր խաչի Ադրբեջանի այդ պատվիրակությունը եւս դուրս հանի պետություն։ Ես գիտեք դա է ուզում հարցնել, տեսեք դուք բավական մեծ հույսեր կապում եք հենց Կարմիր խաչի միջազգային կազմակերպության հետ, մյուս կողմից մենք տեսնում ենք, թե ինչպես Ադրբեջանը Բաքուն դիմում է այդ կազմակերպությանը, որպեսզի իր գործունեությունը դադարեցնի Ադրբեջանում։ Ինչի մասն է սա խոսում եւ այս դեպքում ինչպես կարելի է հույսեր կապել Կարմիր խաչի։ Իհարկե միջազգային Կարմիր խաչի կոմիտեն ունի իմպերատիվ որևէ հնարավորություններ կամ իրավունքներ։ Նա համագործակցում է իշխանությունների հետ ցանկացած պետությունում։ Եթե Ադրբեջանի այն ինչ որ հիմա խոսում է, նա կլինի ամենահետամնաց, ամենատոտալիտար պետություններից մեկը։ Ու ես ճիշտ տեղին եմ համարում, կոչ անեմ եվրոպացիներին, ուր եք եվրոպացիներ։ Դուք դատապարտում եք այս իշխանությունները, այս պետության ղեկավարությունը, ես չգիտեմ ինչ պատժամիջոցներ եք, բայց դուք չեք տեսնում ինչ է տեղի ունենում։ Կներեք, ինչ է տեղի ունենում։ Հնարավոր է Կարմիր խաչը ինչ-որ միջնորդական առաքելությամբ զբաղվի։ Տեսեք ինչ ես նկատի ունեմ։ Միջնորդական ինչ-որ առաջարկ։ Մենք տեսանյութերով եւ լուսանկարներով ակնհայտորեն տեսնում ենք, որ բոլոր մեր հայ գերիները ակնհայտ վատ վիճակում են, բոլոր առողջական խնդիրներ ունեն, փորձված են, գոնե արտակնապես այդպեսին են երևում։ Այստեղ Կարմիր խաչը կարող է միջնորդել, որպեսզի ասենք այդ մարդիկ ինչ-որ շրջան տեղափոխվեն հիվանդանոցային պայմաններ եւ այլն եւ այլն։ Բանտարկությունից գոնե ինչ-որ ստացիոնար կամ խորացված բժշկական հետազոտություն եւ այլն։ Գոնե այդ ամենը տեսնելով։ Հրաշալի հարց է, որովհետեւ այդ հարցը միջև անգամ դժգոհությունը Կարմիր խաչից կա եւ հասարակության մեջ։ Հիմա մենք հստակեցնենք, միջազգային Կարմիր խաչը գնում է բուժելու, դրական փոփոխություն մտցնելու, շատ անգամ կեղծում են, շատ անգամ այդ հանդիպումներին հատուկ պատրաստվում են։ Ես այդ ամենը կարող եմ բաց ասել, որովհետև մենք 20 տարուց ավել ունեցել ենք վերականգնողական կենտրոն, որտեղ աշխատում ենք վերադարձած պատանդ զինգերիների հետ Ադրբեջանից։ Չկա մի մարդ, որը չի ենթարկվել ամենադաժան կտանքների ֆիզիկական, չեմ ասում հոգեբանական, դա ընդհանրապես։ Հիմա ինչ է անում Կարմիր խաչը։ Նա գնում է ժամանակ առ ժամանակ եւ դեղ է տալիս իրեն
հենց նստած տեղում այդ մարդկանց այդ դեղը ընդունվում է, ինչի է դարվում, որտեղ 90-ականին պարզվեց, որ դեղը տանում են, տալիս են, իսկ իրենցից այդ դեղը առնում են։ Այսինքն նրանք այդպիսի գործողություն իսկ ինչ անենք, եթե մենք տեսնում ենք, որ այդ ահա խոշտանգված են, բայց սիրելիներս աշխարհում կան եւ Եվրոպա եւ միջազգային մակարդակով հստակ այնպիսի կազմակերպություններ, որոնք պետք է զբաղվեն, թեկուզ անգամ եթե չդիմեն, ինչ այսօր գիտեք կառավարական մակարդակով չի արվում, անգամ եթե չդիմեն, եւ դա ես մի քանիսը նշեմ, առաջինը նա է, ով արձագանքեց, դա ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարն է, դա շատ հստակ, գիտեք չեմ ասի ուրիշ ածական, հստակ ձևակերպեց այն ամենը, ինչ որ ասելիք ունի ՄԱԿ-ը։ Մյուսը դա կան միջազգային, կներեք դեռ ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտե կա։ Նրանք պարտավոր են դրանով, բայց ես դες ասեմ, որ 23 թվականին ամսի սեպտեմբերի, եթե չեմ սխալվում, 9-ից մինչև 23-ը այստեղ էր գտնվում այդ պատվիրակությունը, այդ կոմիտեի, որ պես ասած հաստատի թե ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Դա սեպտեմբերի 23 թիվն էր։ Այսինքն մենք պետք է ասենք, որ այդպես չի, որ իշխանությունները այսպես բացահայտ ասում են, ինչ են անում եւ այլն, եւ տվյալ դեպքում այդ կազմակերպությունները ավելի շատ պարտավորություններ եւ պարտականություններ ունեն, քան միջազգային Կարմիր խաչը իրազեկելու կոշտ միջև անգամ պատժամիջոցների մասին խոսելու, ՄԱԿ-ի մակարդակով բարձրացնելու, դա երբևէ չպետք է անե միջազգային Կարմիր խաչի կոմիտեն։ Վերջո արդյունքը ինչպեսին կլինի Տիկին Ալավերդյան։ Տեսեք, եթե ճնշմանությունների ընդհանրենք ավելի, մենք հիշում ենք, թե ինչպես Ադրբեջանը ուղղակի անտեսեց առհամարեց եվրոպական դատարանների որոշումներն ու վճիռները։ Հիմա մենք ինչ ենք սպասում։ Ես պետք է ասեմ մի բան, որը ասում են բոլոր իրավապաշտպանները։ Պատկերացրեք, որ էս էլ չլներ։ Պատկերացրեք, որ սա էլ չարվեր։ Հիմա երբ որ մենք ասում ենք, որ Բաքուն ուզում է դուրս մղի, դա ինչ է նշանակում, որ ծայրագույն դաժան վերաբերմունքի են ենթարկելու այդ անձանց։ Հիմա ում է հերթը։ Ահա նրանց, ով որ հենց կոչված է խոսելու։ Դա միջազգային շատ հայտնի հասարակական կազմակերպություններն են։ Էլի պետք է շնորհակալական խոսքով հիշեցնեմ Amnesty International, մասնավորապես Մեծ Բրիտանիայի։ Գիտեք, նրանց դերակատարությունը այն 90-ական թվականներին, մասնավորապես արդեն մահապատժի դատապարտված անձանց 6-ից 3-ը վերադարձնելու մեջ։ Դա գիտեք աննախադեպ է, չկա, որևէ մեկը չէր կարող դա անել։ Այսինքն, եթե չլինեին Կարմիր խաչը, այդ կազմակերպությունը եւ այլն, պետք է ձեզ ասեմ, որ դա կլիներ ավելի վատ, քան այն հին ժամանակներին, երբ ոչ թե բարբարոսություններ, այլ ուղղակի, չգիտեմ, բարբարոսությունից ավելի վատ, որտեղ բարբարոսները նորմեր ունեին էլի վերաբերվելու հետ։ Վերջերս նաև Մոսկվայում Կոնստանտին Զատուլինի, եթե չեմ սխալվում, նախաձեռնությամբ կլոր սեղան քննարկում էր կազմակերպվել, որին հեռավար, ինչքան գիտեմ, դուք եք մասնակցել այս թեմայով եւ այնտեղ կարծես հակասական էին կարծիքները։ Մի մասը ասում էր, որ պետք է դիմել եվրոպական կառույցներին, մարդու իրավունքների պաշտպան կառույցներին, մյուսները ասում էին, որ այդ քայլերը էական արդյունք երբեք չեն տալիս եւ էական ակասություն կար։ Ի վերջո, ինչքան հիշում եմ, որոշվեց, որ պետք է դիմել ԵԱՀԿ-ին, նախ դրանից սկսել ԵԱՀԿ Մինսկի խմբի այդ 3 համանախագահներին։ ԵԱՀԿ-ին պետք է դիմել ընդհանրապես բոլոր միջազգային, օրինակ Եվրամիության այն հանձնաժողովներին, որոնք որ այսօր գիտեք, մենք հա այդպես դուրն ենք ծեծում, թմկահարում ենք, որ ահա, մենք այդ քաղաքակիրթ Եվրամիություն ենք մտնում։ Տեսեք, շարվե-շարան գալիս են Եվրամիության ներկայացուցիչներ, ինչու չեն դրան ուշադրություն դարձնում։ Այստեղ իհարկե մեծ նշանակություն ունի շահագրգիռ կողմի, այն է Հայաստանի Հանրապետության պաշտոնական
կողմի կամ մակարդակով դիրքորոշումը։ Դա պետք է ասեմ խարան է լինելու, ոչ միայն այդ իշխանության ճակատին, այլ Հայաստանի Հանրապետության։ Ճիշտ այդպես, ինչպես խայտարակ վիճակում է հայտնվել այսօր Ադրբեջանի ոչ միայն իշխանությունը, այլև Ադրբեջանը որպես այդպիսին է։ Ես չեմ զարմանա, եթե վաղ օրինակ Ադրբեջանը ասի դուրս եմ գալիս Եվրոպայի խորհրդից, դուրս եմ գալիս ՄԱԿ-ից։ Ինչու՞։ Որովհետև դա արհեստական մի կառույց է, որը ստեղծվել է Թուրքիայի կողմից։ Ադրբեջանը կներեք մեծ հաշվով տեսնում է որպես իրեն անվտանգության երաշխիք, ինչպես Թուրքիայի։ Իսկ Թուրքիան ՆԱՏՕ-ի այսպես անդամ պետություն է, այն որ նա Եվրամիություն չի ընդունվում, իրեն կարող է իմիջային կամ այսպես ներքին հոգեբանական խնդիրներ են։ Մնացած առումով Թուրքիայի բանակը ավելի մեծն է, ավելի մեծ բանակ է եվրոպական մասում ՆԱՏՕ-ի։ Մենք պետք է հասկանանք, որ նրանք ովքեր ասում են չի գործում միջազգային, միայն ուժն էլ է գործում, անշուշտ ուրիշ է, որ դե չպետք է այդ հին խոսք է մենակ թղթյա շերեփով եւ այլն, այսինքն մենք պետք է ոչ թե արհամարենք մի ուղղությունը եւ շեշտը դնենք մյուսին, եթե չենք կարողանում հազար ներողություն արևագենք մեր անազատության մեջ գտնվող անձած, նշանակում է պետք է օգտագործենք ամբողջ թեմարանը միջազգային իրավունքի։ Փորձենք եզրափակել Տիկին Ալավերդյան։ Տեսեք, մենք ասում ենք, որ պետք է դիմել եվրոպական կառույցներին, մյուս կողմից արձանագրում ենք, որ ամբողջ Եվրոպան տնտեսապես կապված է, ինչ որտեղ գուցե կախված է Ադրբեջանից, ադրբեջանական գազից։ Քննարկումը Մոսկվայում Զատուլինի նախաձեռնած պատահական չհիշատակեցի։ Մոսկվայում խոսում են այդ process-ի մասին, իսկ այսօր Հեյդար Ալիևի արձանն են տեղադրում նույն Մոսկվայում, ամենակենտրոնում, իսկ Ադրբեջանում ակնհայտ հակառուսական քարոզչություն է ընթանում։ Այսպես հակասությունների մեջ մենք որտեղ գտնենք, որտեղ փնտրենք այս խնդրի լուծումը։ Ընդհանրապես միջազգային հարաբերությունները դա այսպես բազմաշերտ բազմաուղղվածություն ունեցող գործընթաց են։ Սա չգիտեմ ինչու Հայաստանի Հանրապետությունում կա այդ որ այս մեկը մեզ սիրում է, մենք եկեք նրան սիրենք, այս մեկը մեզ օգնելու է, այ Ռուսաստանը չի օգնում, ուրեմն Ամերիկան է օգնելու։ Շատ կներեք այդպիսի պետություններին եւ հասարակություններին վերին աստիճանի արհամարական են վերաբերվում միջազգային բոլոր այդ հարթակներում։ Թույլ տվեք ինձ այդպես ասել, քանի որ ես տարիներ շարունակ մասնակցել եմ ավելի քան 100 միջազգային կոնֆերանսների եւ միայն այն ժամանակ դու ստանում ես համարժեք գոնե խոսքով վերաբերմունք, երբ որ դու հստակ ցույց ես տալիս, դու ես քո ճակատագրի տերը եւ դու կանգնած ես լինելու քո ազգային, մարդկային, պետական արժանապատվության այսպես պաշտպանության եւ պահպանության համար միջև այն աստիճանը, որ ճանաչեն քեզ որպես կայացած պետություն։ Գաղտնիք չէ, որ այսօր Հայաստանը դիտարկվում է օրվա իշխանության օրոք որպես failed state, այսինքն տանուլ տված, տապալված պետականություն։ Իր հակառակ նրան, որ ասում են, ահա մենք Արցախը կտանք, կդառնանք իսկական, կներեք, դա քաղաքական անմեղսունակության մասին է խոսում այդպիսի արտահայտություններ անողների։ Շնորհակալություն Տիկին Ալավերդյան, հետաքրքիր զրույցի համար, այսքան հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրն էր Լարիսա Ալավերդյանը։